Սասնա Ծռեր, Դ հատոր, Բ պատում, Սասունցի Դավիթ, վիպասաց Ղազար Տեր-Մկրտչյան, գրառող Սենեքերիմ Տեր-Հակոբյան, 1919 թվական, 12 նոյեմբերի, Էջմիածին։ Մհեր։ Դավիթին եղավ երկու տղա։ Ըս մեկի անուն դրեց Մհեր, ըր պապու անվան վրեն, ու ըս մանկալին դրեց Աղաջան։ Ետոք լեքած Դավիթ կտրճութնով տիրեց ըս Սասուն։ Սասունի նոր նայարնին երբ շատցան, Սասուն էլ չի կարցավ կռվել, ու Դավիթի, Մհերի ցեղի ջոջեր եղան իսլամ, քուրդ։ Օր իրանց հադդամիկա լեքած ամման քուրդ աշիրաթնին ալ անունովն։ Միկա կասին ըտրանց խան Ավտալի ու Խսավի դայիֆա։ Բվի, Պզքան, Ճամլտան, Հարկոնք, Քաղքիկ, ուրիշ քանի մեկ եղերի մեջ կապրին։ Էտոնք են Սասունցի Դավթի ցեղից եվելցած աշայիրներ։